ու մեն մեկը գալի դեմ սուկայնում, ասում են քեզնից ավելի կայ ու չգիտեն նովա դեմ իրը կանում, ասում են քեզնից ավելի փայլ ունեմ, մտածում են որ իրանք են ամենավերևը, մտածում են երկևից վերևը նայում իրանց, մտածում են որ իրանք են ամենա ճիշտը, բայց իրականում չկա ոչինչ բան, ցակնի բուծե բրատանի, ապե ուզում ես նայի, կարում ես թե չէ արի, չես կարում թե մի արի. Если можешь, говори. Потому и нет его. Ամեն մեկը գալի դեմ սուկայնում, ասում են քեզնից ավելի կայ ու չգիտեն նովա դեմ իրը կանում, ասում են քեզնից ավելի փայլ ունեմ, մտածում են որ իրանք են ամենավերևը, մտածում են երկևից վերևը նայում իրանց, մտածում են որ իրանք են ամենա ճիշտը, բայց իրականում չկա ոչինչ բան. Ցակնի բուծե բրատանի, ապե ուզում ես նայի, կարում ես թե չէ արի, չես կարում թե մի արի. Ցակնի բուծե բրատանի, ապե ուզում ես նայի, կարում ես թե չէ արի, չես կարում թե մի արի.